Ամբողջ գիշեր տառապել եմ ու մտածել եմ Լևոն Չարքայի մասին։ Անկեղծ ասած, սիրտս ցավում է այդ մարդու համար։ Չգիտեմ, Աստված ինձ ինչ սիրտ ա դրել, էս իմ սիրտը ինչ ա մտածում։ Աշխարհի ամենավատ բառերն ա իմ մասին ասում, սենց նստած սաղ գիշեր տառապել եմ, ասում եմ, նյուժելի էս մարդը պտի գնա մոտ 6 տարի կամ մի քիչ ավել, մի քիչ քիչ նստի, ու պատճառը ոնց որ ես եմ, բայց դե մի կողմից էլ նայում եմ, ասում եմ՝ Լևոն Չարքա, ես քեզ հնարավորություն տվի ու էլի եմ խնդրում իրա տիկնոջը, Լևոն Չարքայի կին տիկին Մարիամ, խնդրում եմ, գոնե դուք ծնկի եկեք, Հիսուս Քրիստոսից ներողություն խնդրեք, ապաշխարեք, ձեր մարդուն էլ էդի փոխանցեք, կխոսաք։ Եթե նա հասկանա իրոքից ով է Հիսուս ամենակարող Քրիստոսը, արքաների արքան, ձեզ կների, գոնե դատավարությունը կընթանա Տիրոջ կամքի և ներողամտությամբ։ Բայց եթե տենց եք շարունակում, շատ վատ ա լինելու։ Իմ սիրտը անկեղծ ցավում ա։ Ասում եմ, իրավունք չունի իմ սիրտը ցավա ձեր և ձեր ամուսնու համար, քանի որ դուք պղծության մեջ եք ու շատ վատ եք ձեզ պահում։ Բայց ես ձեր փոխարեն ես չեմ կարողացել քնել, որ մտածում եմ, կարող ա ինչ-որ մի հատ մարդու ցավացրած լինեմ, իմ պատճառով գնա երկար տարի նստի։ Ճիշտ ա, պատճառը նա ա, իրա թույլ տված սխալի պատճառն ա, բայց էլի եմ ասում, իմ կռիվը քո ամուսնու, քո հետ չի, տիկին Մարիամ ջան, իմ կռիվը սատանայի հետ ա։ Հիմա սատանայի ուզածը էն էր, որ քո, նայեք, սատանան չունի հավատարիմներ, ինքը չի սիրում ոչ մեկին, ինքը խավարն ա, ինքը դև ա, ինքը ձեր ամուսնուն այսենց օգտագործեց, տշեց, գնաց։ Ու հաջորդը էն մարդիկ, ովքեր տենց պահում են, բայց իմ համար ցավ ա, որ մարդը, Տիրոջ ստեղծածը, Հիսուս Քրիստոսի ստեղծածը, խաբնվում է, այդ գերության մեջ ա ընկնում, ուղեղը, սիրտը փակվում ա ու չի ենթարկվում։ Դրա համար քանի կա ժամանակ, էս 2-3 օրը, տիկին Մարիամ ջան, անդադար աղոթեք Հիսուս Քրիստոսին, խնդրեք ներողություն, ապաշխարություն, թող Հիսուս Քրիստոսի կատարյալ սերը իջնի քո և Լևոն Չարքայի, ձեր ամուսնու, Լևոն Սիմոնյանի վրա և դարձի գաք։ Ես էդ եմ ուզում։ Իմ հաղթանակը կլինի էն, որ դուք ապաշխարեք, ի սրտե Տիրոջ զորությունը, քաղցրությունը, այ Լևոն Չարքան, Լևոն Սիմոնյանը մտնի լայվերով Տիրոջ խոսքը փոխանցի ու ասի՝ Տերը էնքան քաղցր ա, քանց թե գնա բանտ մի քանի տարի նստի, փտի, իրան էլ էնտեղ վնասեն, իհարկե Աստված թույլ չտա։ Ես ներել եմ ձեզ, իմ սիրտը ցավում ա ձեր ընտանիքի համար։ Հիսուս Քրիստոսի սերը այսքան քաղցր ա, քույրս։ Փոխանցեք ձեր ամուսնուն, թող դարձի գա, քանի կա ժամանակ, այսքան բան կա։